Վայ, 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 վայ։ Իսկ դու գիտես, որ դալմա նշանակում է տոլմա։ Իսկ դալմայի այգիներ նշանակում է տոլմայի այգիներ, ինչը թարգմանաբար նշանակում է խաղողի այգիներ։ Տոլման մածունով ամենահնագույն հայկական ուտեստներից է, ավելի ճիշտ ուրարտական։ Տոլմա բառը կազմված է երկու արմատից։ Տոլի, ինչը որ ուրարտերեն նշանակում է խաղողի թուփ, ու մա, ինչը նշանակում է միս։ Այստեղ լիքը աղ է պետք է։ Հին հայկական ավանդույթ է, շատ աղը։ Ծովից ծով Հայաստան ենք ունեցել, այն ժամանակ չենք խնայել աղը, չէ, մածունը, արիշտայով, վայ, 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 վայ։ Հին Հայաստանում տոլման պատրաստվել է как раз էս գառն էր, միայն գառան մսով, մանրատած ու բլղուրով, դե իհարկե խաղողի թփով։ Դրանից հետո նոր սկսել է ճյուղավորումները, օրինակ ամառային տոլմա, լցոնած սմբուկ, այդտեղ ընտիրագույն ու լոլիկ։ Ոչ ոք ինձ ճիշտ են անունը ընտրել, բայց միանգամից ամառ ես հիշում։ Կաղամբով տոլմա, համարի մսով տոլմա, բլղուրը ձևափոխվել է բրնձի։ Կարճ ասած, համեցեք կամենչա, վայելելու ամենահին հայկական, ուրարտական, մեր պապական բզբզալիքը։